Բարև ձեզ սիրելի հետևորդներ, ես Քրիստինե Քանանյանն եմ, MyKids-ի հիմնադիր տնօրենը։ Այսօր MyKids-ի հարցերը մասնագետին հաղորդաշարի հյուրն է Նարինե Հովսեփյանը, բարև ձեզ Նարինե ջան։ Մենք խոսելու ենք, մեր թեման է այսօրվա ծնողներ, երեխաներ, ապագա։ Եվ առաջին հարցս Նարինեին, Նարինե ջան, ծնողների դերը երեխայի ձևավորման մեջ ինչպիսի դեր ունի, խոսենք դրա մասին։ Իրականում մենք բոլորս գիտենք, որ մենք հանդիսանում ենք հասարակության անդամ եւ պետք է կարողանանք հարմարվողականություն ցուցաբերել հասարակության բոլոր անդամների հետ եւ մենք ինքներս էլ սոցիալականացվել։ Իհարկե այս գործընթացում մեծ դեր ունենք մենք ծնողներս, որովհետեւ մեր միջոցով են երեխաները սովորում եւ հարմարվում հասարակության բոլոր անդամների հետ շփվելու այդ իրողությանը։ Այսինքն ծնողի դերը երեխայի կյանքում ամենակարևորն է, որովհետեւ երեխան առաջին անգամ ծնողի միջոցով է տեսնում աշխարհը։ Մենք ենք նրան տալիս հնարավորություն ճանաչելու եւ լավը, եւ վատը, եւ դրականը, եւ բացասականը։ Մեծ մասամբ սա կախված է այն գործընթացից, թե որքանով մենք ինքներս կարողանում ենք ընկալել այդ հասարակությունը, ինֆորմացիան, որ ստանում ենք հասարակությունից, մարսում ենք, վերլուծում եւ փոխանցում փոքրիկներին։ Պատկերացրեք նրանց համար, երբ լույս աշխարհ են գալիս, մի մեծ եւ անորոշ տեղանքում են, հայտնվում, որտեղ պիտի ամեն քայլի սովորեն։ Հիմա մենք որպես ծնող ինչպես ենք օգնում մեր երեխային։ Սա ամենակարևոր հարցերից մեկն է, որ յուրաքանչյուրս պետք է տանք մեզ։ Նարինե ջան, շատ ծնողներ կարծում են, որ կերակրելով, հագցնելով երեխային, բոլոր հարցերը կարգավորվում են։ Այդ ինչպես ենք օգնում է, ինչպես։ Ցավոք իրականում դա այդպես է, մեծ մասամբ հատկապես երիտասարդ ծնողներս մտածում ենք, որ ամենակարևոր հարցն է կերակրել երեխային, հագցնել բրենդային հագուստներ, ամենալավը ուտի մեր երեխան, ամենալավը հագնի, բայց իրականության մեջ մենք մեզ հարց պետք է տանք։ Մենք սովորացնում ենք մեր երեխային քայլել ճիշտ, նստել, ուտել ճիշտ, ընկերների հետ շփվել, ընկերներ ընտրել, հարաբերություններ ձևավորել բալիկների հետ, իր հասակակից։ Սրանք կարևոր հարցեր են եւ գիտեք ամենակարևորը, որ մենք կարողանանք այդ բոլոր գործընթացները իրենց ժամանակին անել։ Հաճախ մենք Քրիստինա ջան երեխաներին զրկում ենք ինքնուրույնությունից։ Մենք ուզում ենք լինել շատ լավ ծնողներ եւ ուզում ենք անպայման որևէ խոչընդոտի մեր երեխան չհանդիպի, բայց եկեք մեզ հարց տանք, արդյոք աշխարհը առանց խոչընդոտների է։ Ամենակարևոր խնդիրը մենք սովորեցնենք մեր երեխաներին հաղթահարել խոչընդոտները, որովհետև լավ պայմաններին իրենց լավ կզգան, միևնույնն է։ Մենք պետք է իրենց սովորեցնենք ինչպես ապրել դժվար պայմաններում, ինչպես հաղթահարել դժվարությունները, նույնիսկ ընկերների հետ հարաբերություններում, հասակակիցների հետ հարաբերություններում, ինչպես այդ դժվարությունները հաղթահարել, ինչպես դուրս գալ դժվարությունների միջից եւ քայլել առաջ։ Պատկերացրեք, մենք երեխան, որը կարող է ուտել իր սեփական ձեռքով, արդեն աշխատում է ձեռքը, կարող է ուտել, մենք վերցնում ենք ափսեն եւ վազում ենք երեխայի հետևից։ Մենք զրկում ենք իրեն ինքնուրույնությունից։ Կարևոր է, որ մայրերս հատկապես փորձում ենք այդ հոգատարության մեջ պահել։ Մենք դասյարակում ենք ապագայի սերունդ, եւ ինքնուրույնությունը կարևոր հատկանիշ է ծնողները, որպեսզի կարողանան սերմանել բալիկների մեջ։ Որտեղ է այդ եզրը, երբ որ ավարտվում է ինքնուրույնությունը եւ սկսվում է բարձիթող վիճակը, եւ մյուս կողմից որտեղ է եզրը, որտեղ ավարտվում է չափից դուրս հոգատարությունը, հոգածությունը ու սկսվում է ինքնուրույնությունը։ Երկու բևեռ ունի, ոնց որ գեր հոգածություն ու բարձիթող վիճակ երեխայի, իսկ մեջտեղ ինքնուրույնությունն է։ Այդ եզրերը ինչպես հասկանանք ու ինչպես տալ երեխային ինքնուրույնություն։ Այն պահին, երբ ինքը կարող է քայլել, մենք այլևս քայլել եւ իր մարմնի բոլոր մասերն օգտագործել,
մենք այլևս այս հարցում գործ չունենք։ Այսինքն ինքը ինքնուրույն կարող է ուտել, խմել, տեղաշարժվել, կարիք չունենք գրկելու։ Հաճախ ես իմ սեփական փորձով պետք է կիսվեմ, ես էլ եմ այդ շրջանը անցել, հա, հիպերմայրիկ, չգիտեմ, սուպերմայրիկ լինելու, առաջնեկիս, երբ առաջին անգամ մեր կենտրոն էի այցելել առաջնեկիս հետ եւ դեռ չէի աշխատում, կանաչարկում, ինքը 3 տարեկան էլ չկար նույնիսկ, բայց ուտում էր ինքնուրույն, փորձեցի կերակրել, բալը ճզմեց եւ թափեց իր վրա եւ աշխատակիցը ես խառնվեցի իրար, որովհետեւ ներքին զգացում կար, հա, մաման լավը չի, երեխային չի սովորացրել, փնթի է եւ այլն, այսպես թափվեց, սկսեցի խառնվել, աշխատակիցը ինձ ասաց գիտես ինչ հերիքա լավ մամա խաղաս, թող հանգիստ երեխային, ալարում ես, տանես, լվանաս 2 շոր ավել եւ դու չլվանաս, կտաս ինքը կլվանա, հետո դու կմաքրես մնացած հետքերը։ Կարևորը որ ինքը կսովորի, ինքը թափեց, ինքը մաքրեց։ Այսինքն երեխային սովորեցնելու գործընթացը ամեն վայրկյան է, ծնողների կողմից այդ գործընթացը ամեն վայրկյան է տեղի ունենում եւ մենք պետք է կարողանանք սա գիտակցել ու մարսել։ Իսկապես երբ փոխում ես մտածողությունդ եւ երբ դա ասում է մասնագետը, լսում ես ու հաշվի ես առնում, կյանքդ մեծապես թեթևանում է եւ կարողում ես առաջ շարժվել։ Սկսում ես շատ բաների նայել ավելի թեթև, որովհետեւ հասկանում ես, որ այո, դա երեխայի ճանաչողության հարցն է եւ երեխան պետք է անի սխալը, ճանաչի, հասկանա, քո խնդիրը իրեն բացատրելն է, այդ սխալների մասին խոսելը, բացատրելը, նրա հետ մասնակից լինել այդ սխալների ուղղմանը։ Այո, ինչու՞ չէ, կարող է ինքը մաքրել, կարող է ինքը հավաքել, շատ հաճախ մենք ասում ենք դուք կերակ թողեք ես կմաքրեմ, ես կհավաքեմ։ Ոչ, կարող են, իրենք ամեն ինչ կարող են անել եւ յուրաքանչյուր տարիքի հետ մենք երբեմն ասում ենք ինքը չի հասկանում։ Երեխաները իրականում ամեն ինչ հասկանում են եւ իրենք այնքան լավ են ընկալում աշխարհը, որ շատ հաճախ մենք կարող ենք իրենցից սովորել նույնիսկ ինչպես վարվել կամ ինչպես դրսևորվել։ Ասեմ նաև, որ Նարինեն ունի 4 երեխա ու գիտի ինչի մասին է խոսում, այնպես որ դա մեծ փորձառություն է, իսկ շատ կարևոր է նաև տան մեջ հարաբերությունները, հայր-մայր հարաբերություն, ընտանիքի անդամների հարաբերություն, մի հատ առանձին քննարկենք հայր եւ մայր հարաբերությունը, այնուհետև կանդրադառնանք երեխա եւ ծնող հարաբերություններին։ Ինձ համար անկեղծ որպես ընտանիքի մայր շատ կարևոր է այս հարաբերությունների ձևավորումը, որովհետև յուրաքանչյուր ընտանիքում այս դերերի բաշխումը կարծում եմ, որ մեծապես մորից է կախված, որովհետև երեխան մոր հետ ամենաշատն է շփում իրականացնում եւ մայրն է, որ երեխային տալիս է պատկերացում հոր դերի հոր հետ հարաբերությունների ձևավորման մասին, որքանով այդ հոր կերպարը նստած է մոր ուղեղում, այդքանով երեխան է ընկալում եւ կարեւոր է հարաբերություններ ձևավորել ոչ միայն ամուսինների միջև, այլ այդ եռյակի միջև, հայր, մայր եւ երեխա, երկու կողմով ուրեմն ներգրաված լինել երեխայի դաստիարակության գործում, որովհետև հավատացեք, իհարկե մենք փորձում ենք ասել ես եւ մայր եմ եւ հայր եմ երեխայի համար, բայց իրականում այդպես չի լինում, իրականում բավական դժվար է այդ գործընթացը վերցնել մեր ուսերին եւ եթե երեխան երջանկություն ունի վայելելու հոր ներկայությունը ընտանիքում, դա մեծ ձեռքբերում է։ Կարևոր է նաև մեծ սերնդի ներկայությունը ընտանիքում։ Սրանով մենք միջսերնդային կապերով մեր երեխաներին դաստիարակում ենք, ինչպիսին լինել մեծերի հետ հարաբերություններում։ Իրենք տեսնում են մեր վերաբերմունքը մեր ծնողներին, նույն վերաբերմունքը փորձում են փոխանցել մեզ։ Իհարկե այս եռյակի մեջ մայր, հայր, տատիկ, պապիկ, կարևոր է այն գործընթացը, որ մայրը եւ հայրը երբեք չկորցնեն իրենց պատասխանատվության զգացումը,
որովհետև այնուամենայնիվ որքան էլ մենք ունենում ենք շատ լավ տատիկներ, շատ լավ պապիկներ, հոյակապ, այնուամենայնիվ մեր երեխաների համար պատասխանատվությունը մենք ենք կրում։ Եվ գիտեք, միշտ որքանով մենք մեր խոսքում, մեր մոտեցումներում վստահ եւ հստակ ենք, այդքանով երեխան ընկալում է իր ծնողներին։ Այլապես մենք շատ հաճախ մեր դերը հանձնում ենք տատիկին ու պապիկին եւ որոշում ենք, որ լավ է, տատիկ ու պապիկը կան, իրենք կզբաղվեն երեխաներով, իսկ մենք կվայելենք մեր հանգիստը։ Չէ, կան իրավիճակներ, որտեղ ծնողի դերը մեծ նշանակություն ունի, մասնավորապես երեխաների կրթության process-ում, երեխաների միջավայրին հարմարվողականության process-ում շատ կարևոր է, որ մենք մասնակից լինենք, որովհետև մենք պետք է մեր ներդրումն ունենանք որպես հասարակության անդամ նրանց ձևավորման գործընթացում։ Սա կարևոր խնդիր է, որին պետք է ուշադրություն դարձնենք։ Նարինե ջան, մեզ մոտ հատկապես մեր հասարակության մեջ այսպիսի միտում կա, որ երեխայի դաստիարակությամբ, դասերով եւ այլն զբաղվում է մայրը։ Իսկ հայրը զբաղվում է գումար վաստակելով, դրսի գործերով եւ այս ամեն ինչով։ Այնինչ վերաբերվում է դրսի դա հոր պարտականություններն են, այնինչ վերաբերվում է տան ներսին, դա կնոջ։ Ինչքանով է սա ազդում երեխայի ձևավորման վրա եւ դրա դրական ու բացասական կողմերը, եթե կարելի է։ Գիտեք, ես օրինակ ինքս հաճախ իմ տղաներին ներգրավում եմ ամենատարբեր գործընթացներում։ Բացարձակ չկա տարբերություն, դա կլինի ներսի գործ, դրսի գործ, որովհետև գտնում եմ, որ ես ունեմ իմ կարևոր դերը այս գործընթացում, իրենք պետք է իմանան ամեն ինչ։ Եվ երեխաների մոտ այս մտայնության ձևավորումը, որ իրենք պետք է յուրաքանչյուր գործի տիրապետեն, հետագայում հենց գլխավոր հենք է հանդիսանում իրենց ընտանիք կազմելու ժամանակ։ Իրականում եւ հայրը եւ մայրը բոլոր գործընթացներում մասնակից պետք է լինեն, որպեսզի երեխան կարողանա հասկանալ։ Չեմ ասում այնպիսի գործընթացներ, որոնք տղամարդ եւ կին այս տարբերակման մեջ են, հա, բայց դասերի process-ում հավատացեք, երբ երեխան ունի աջակցություն, թե մոր կողմից, թե հոր կողմից, այս երեխայի մտածողությունը, երեխայի աշխարհընկալումը լրիվ տարբեր է լինում։ Երբեք մենք չենք կարող բոլորս ունենալ միևնույն ունակությունները բոլոր առարկաներից մեր երեխաներին օգտակար լինելու։ Որքան պատկերացրեք, որքան երեխայի համար ցնծություն է, որ ինքը մայրիկից անցում է կատարում հայրիկին, պարզապես մենք չենք պատկերացնում դա, բայց երեխայի տեսանկյունից, եթե մենք պտտվենք եւ դիտենք հակառակ կողմից, մենք կհասկանանք, որ երեխայի համար դա ցնծություն է։ Իմ երեխաները հաճախ հպարտությամբ են գալիս տուն ու ասում, որ ծնողական ժողովին իրենց հայրիկն էր միայն որպես տղամարդ, ու դա իրենց համար երբեմն թեպետ որքան երեխաները փոքրացան, այնքան ավելի հայրիկների թիվը մեծացավ ծնողական ժողովներին, եւ դա միայն ողջունելի է, որովհետեւ սկսում ես հասկանալ, որ հարաբերությունները երեխայի հետ, նաև տղամարդու, հա, հոր դերի կարևորությունն է առաջ գալիս եւ երեխան սկսում է հասկանալ, որ ինքը հավասարապես պատասխանատու է իր վարքագծի համար ոչ միայն մայրիկին, այլ նաև հայրիկին։ Եվ գիտեք, մի բան էլ կա, մենք հաճախ մայրերով փորձում ենք կոծկել, հա, ինչ որ բաներ, բայց երբ հայրը ինտեգրված է ամբողջ process-ին, երեխան այլևս ավելի պատասխանատվությամբ է մոտենում հարցերին, սա շատ կարևոր է։ Այլ է խնդիրը, երբ մայրն է ներկայացնում, եւ այլ է խնդիրը, երբ հայրը ինքը ինտեգրված է եւ տեսնում է, շփվում է երեխայի, ընդ որում դա կապ չունի ամենևին տղայի կյանքում, թե աղջկա կյանքում, որտեվ աղջիկը այլ կերպ է ընկալում, աղջկա համար դա հպարտություն է, որ իր հայրն է իր կողքով քայլում, որովհետև ինքը տղամարդու մասին պատկերացումները իր ձևավորվում են իր հոր միջոցով, այնուհետև հետագայում ինքը ընտրում է իր համար այդ պատկերացումներով, եւ տղայի համար էլ տղան իր մեջքի ետևում թիկունք է զգում, հասկանում է հոր դերը եւ կարեւորությունը։ Այ ասեցիք, մեզ մոտ շատ դեպքերում մայրերը հակառակը վախեցնում են հայրիկով։ Այ պապան կգա, ես իրան կասեմ, որ դու այսպիսի բան ես արել։
հիմա դուք ասում եք, որ ներկայացնում է, դա ներկայացնել չի, դա մի քիչ այլ հայրիկը դառնում է ինչ որ այսպիսի մի կերպար, որը գալիս է ու դատավորի նման դատում է, ով է ճիշտ, ով է սխալ եւ ինչ պետք է որոշում կայացնի։ Հիմա այս դերը ինչքանով է սա լավ ու վատ։ Գիտեք, իրականում անհատի ձևավորման մեջ կարևոր է ոչ թե վախի սերմանումը, այլ հարգանքի սերմանումը։ Եթե մենք ունենք պատասխանատվության զգացում, մենք ունենք նաև հարգանք մեր դիմացինի նկատմամբ։ Եթե չունենք պատասխանատվության զգացում, միայն վախը տվյալ պահին եւ տվյալ իրավիճակում ազդող գործոն է։ Մյուս պահերին վախը չի ազդում։ Օրինակ, իմ երեխաների օրինակով եթե բերեմ, իրենք բացարձակ ազատ են բոլոր հարցերի քննարկման մեջ, ամենատարբեր հարցերի քննարկման մեջ, եւ ինձ հետ, եւ իրենց հոր հետ, եւ երբեք չեն մտածում, որ կունենան ագրեսիվ արձագանք տարբեր հարցերի, որովհետեւ մենք որպես ծնող հասկացել ենք, որ երեխան պետք է մեր օգնությամբ ընկալի աշխարհը։ Ցանկացած այլ օգնություն իրեն կարող է բացասական ազդեցություն ունենալ, որովհետև ավելի լավ, քան ծնողը երեխային աշխարհը ներկայացնել չի կարող։ Հետևաբար այդ վախերը, որ հորդ կասեմ, շատ հաճախ հայրիկները մորդ կասեմ, չեն ուզում իրենց սահմանը դնել, բայց պետք է հասկանանք եւ գիտակցենք, որ կամ հաճախ ասում են հայրիկները երբեմն ասում են արի երեխայիդ բացատրի, այսինքն քո դաստիարակացն է, արի տես ինչ է։ Այո, սա այն իրավիճակն է, որը երեխայի մոտ խաթարում է բոլոր պատկերացումները, այսինքն ես որպես հայր չեմ կարող իրեն բացատրել, չունեմ այդ ներուժը բացատրելու կամ երեխայիս վրա ազդելու, դու ավելի ուժեղ ես ինձնից։ Բայց եւ հակառակը, հա, երբեմն նաեւ մայրերն են ասում, հորդ կասեմ, այ հայրդ եկավ, հիմա ինքը քո հարցերը կլուծի, այսինքն ես որպես մայր այնքան անզոր եմ, որ քեզ կարողացել եմ կյանք տալ, բայց չեմ կարողանում քեզ կառավարել։ Իրականում սա այն չեմ ուզում ասել վատ, բայց երեխայի մտայնության մեջ մեր դերերի խաթարման գործոն է հանդիսանում, որը հետագայում խանգարում է երեխային։ Երեխան չգիտի որտեղ է ավարտվում, որտեղ է սկսվում ավարտվում մոր սահմանը, որտեղ է սկսում ավարտվում հոր սահմանը։ Իրականում այս սահմանները չկան, կա մի սահման ծնողների եւ երեխաների միջև հարգանք, որը պետք է լինի երկու ստեկ։ Եվ սիրո վրա է այդ հարգանքը իհարկե հիմնվում, եւ ոչ միայն սեր երեխայի նկատմամբ, նաեւ սերը ամուսինների միջև, որովհետև ամուսինների միջև սիրո շատ հաճախ երբեմն ընտանիքներում ասում են, երբ օրինակ, հա, հայրը գալիս է տուն եւ կնոջը համբուրում է, շատ հաճախ արձագանք է լինում, որ ինչու ես երեխաների ներկայությամբ կնոջդ այդա համբուրում, չի կարելի վատ է, չէ, կարելի է, պետք է։ Երեխան պետք է տեսնի այդ սերը ինչպես իր հանդեպ, նույն ձևով իր մոր կողմից հոր հանդեպ եւ հոր կողմից մոր հանդեպ։ Այսպես ձևավորվում են ամուր ընտանեկան հարաբերություններ, որտեղ յուրաքանչյուրը գիտի իր տեղը, իր դիրքը եւ կարողանում է այդ տեղում եւ այդ դիրքում հարաբերություններ ձևավորել։ Նարինե ջան, մեր ծնողներին այլ կերպ են մեծացրել, այն ժամանակ ընդհանրապես տղամարդը, որ երեխա սիրեր, դա ինչ-որ բան էր համարվում, ամոթ երևույթ էր համարվում, որ բոլորի ներկայությամբ անգամ արտահայտել իր զգացմունքները ու միշտ համարվում էր, որ տղամարդը չպետք է արտահայտի ոչ մի դեպքում իր զգացմունքները։ Ինչ է փոխվել։ Գիտեք, այդպես մեծացած ծնողները այսօր ես նորից պետք է իմ սեփական փորձառությունը բերեմ, որ մեր պապիկը այնքան մեծ սիրով էր իր թոռնիկներին մեծացնում եւ այնքան շատ սեր է տվել թոռնիկներին, որ երևի դժվար է պատկերացնել, թե կինը կարող էր այդպես սեր տալ, հա, թոռներին։ Ընդ որում սկսած
հագուստը փոխելուց, այդ բարուրի տարիքից կերակրելուց, ամեն ինչից։ Երբ այս զգացմունքները խեղդվում են, մարդը ունի զգացմունք, բայց ինքը միտեղ եւ մի օր պիտի արտահայտի։ Իրականության մեջ մեր պապիկի հետ մենք դա ունեցել ենք, այդպես մեծացած, այդպիսի ընտանիքում մեծացած տղամարդ, որը իր զգացմունքները պիտի չարտահայտեր եւ շատ հաճախ նաեւ ամուսինս դժգոհում էր, որ ինքը իր հոր դժգոհում է, որ այդպիսի հարաբերություն չի ունեցել իր հայրը իր նկատմամբ, ինչպես թոռներին եւ հաճախ այս խանդն է առաջանում, բայց ես ուրախ եմ, որ այդ հնարավորությունը ունեցել են իմ բալիկները եւ ունեն ոչ միայն իրենց պապիկի, այլ նաև իրենց ծնողների, պապիկների եւ տատիկների սերը ստանալու, որովհետեւ այսօր իրենք շատ հետաքրքիր իրավիճակ է Կրիստինա ջան, իրենք միասին քննարկում են, թե երբ ամուսնանան, ընտանիքներ կազմեն, ինչ պիտի անեն եւ գալիս են եզրակացության, որ բայց միևնույնն է, մենք եթե մեր ծնողների հետ չապրենք, միևնույնն է, մենք պիտի հոգ տանենք մեր ծնողներին։ Տես ինչպես են մեր ծնողները իրենց ծնողներին, հետո տատին ու պապին, մեծ տատիկին ու պապիկին հոգ տանում։ Այս երբ խոսում ենք դերերի մասին, հա, շատ կարևոր է այս իրավիճակը, որ երեխան հասկանա, երբ ինքը ընտանիքում, իդեպ ասեմ, ձեռք բերում են տատիկներն ու պապիկները, այն երեխաները, ովքեր տատիկ եւ պապիկ են տեսնում ընտանիքում եւ մեծանում են այս իրավիճակում, նրանք աշխարհի ամենաերջանիկ մարդիկ են։ Եվ մենք էլ ծնողներս շատ երջանիկ ենք, որովհետեւ ակամա մենք ջանք չենք գործադրում մեր երեխաներին սովորեցնել, թե ինչպես պիտի իրենք մեզ հետ հարաբերվեն։ Նարինե ջան, դուք այստեղ ասում եք իդեալական տարբերակը, երբ որ ընտանիքում բոլոր անդամները իրար հետ շատ լավ հարաբերությունների մեջ են, բայց փաստացի մեր ընտանիքներում այնպես է, որ լինում է շատ դեպքեր, երբ որ մեծերը անընդհատ փնովում են երիտասարդներին, երիտասարդները համաձայն չեն մեծերի հետ, վեճեր են, անվերջ գրզվրտոց է եւ այլն, ու շատ դեպքերում ոնց որ երբեմն տատիկ պապիկները իրենց վրա են վերցնում հոր ու մոր ֆունկցիաները։ Շատ դեպքերում կան այդպիսի ընտանիքներ, երբ որ որոշում է ընդհանրենք տատիկը, ոչ թե մայրը։ Ու դա դերերի ոնց որ փոխան, ինչպես դուք շատ ճիշտ ասացիք, որ երեխայի համար պատասխանատու է ծնողը, ոչ թե տատիկն ու պապիկը, չէ։ Դա շատ կարևոր սուբորդինացիա է, որովհետև այս դեպքում, երբ որ երեխայի համար կենթանի ծնողների դեպքում պատասխանատու է տատիկն ու պապիկը, այստեղ արդեն փոխվում է ամբողջ կառուցվածքը ընտանիքի։ Ինչն է փոխվում։ Գիտեք, Կրիստինա ջան, այստեղ նորից պիտի անդրադառնամ կնոջ դերին, որովհետև կնոջ դերը այս հարաբերությունների կարգավորման մեջ նորից շատ կարևոր է։ Երեխան երբեք չպետք է տեսնի այդ ինչպես ասեմ, անհամաձայնությունը, բայց նաև կարևոր է խոսել մեծերի հետ եւ բացատրել եւ սեփական դիրքը չզիջել։ Մենք հաճախ բողոքում ենք, որ մեծերը մեր դերը վերցնում են իրենց վրա, բայց ինքներս նաեւ եթե շրջվենք դեմքով եւ նայենք մեր վարքագծին, կզգանք, որ մենք ինքներս հանդուրժում ենք այդ իրավիճակը։ Այսինքն այսպես հեշտ է, հա, ասելը կամ նկարագրելը իհարկե, բայց ընտանիքում դիվանագիտությունը կարևոր նշանակություն ունի։ Մի բան պետք է մեր ուղեղում լինի միշտ հասնել այս սահմանին մեծ համբերություն ցուցաբերելով եւ անդադար աշխատանքով։ Սա շատ մեծ, հատկապես երբ սերունդների տարբեր սերունդներ երբ ապրում են միևնույն տան մեջ, բավական դժվար է սա իրականացնել, բայց մեր դիվանագիտությունից է կախված ամեն հարց, այսինքն մի բան մեր ուղեղում պետք է լինի, որ երբեք որևէ մեկին չվիրավորենք մեր ագրեսիվությամբ կամ մեր մոտեցմամբ, բայց նաև խոսենք մեծերի հետ եւ բացատրենք մեծերին էլ ու ընդունենք իրենց սերը մեր երեխաների նկատմամբ ոչ թե ագրեսիվ
վարքագիծ ցուցաբերենք եւ մտածենք, որ իրենք վատ են տրամադրված մեր հանդեպ։ Իրականում իրենք վատ չեն տրամադրված երիտասարդների հանդեպ, այլ պարզապես իրենք ժամանակ չեն ունեցել, այսպես ասեմ, իրենց երեխաներին տրամադրելու իրենց ժամանակը, եւ երբ թորներն են եկել, իրենք ունեն ավելի շատ ժամանակ եւ ուզում են ավելի մեծ դերակատարում ունենալ, հատկապես այն պարագաներում, որ դուք ասեցիք, հա, երբ իրենք մեծերի հետ են ապրել, անընդհատ մեծերն են իրենց փոխարեն որոշել, պետք է հաշվի առնել այն հանգամանքը, սիրելի ծնողներ, որ երբ այդ իրենց մեծերը չեն լինում, դերը փոխանցվում է տատիկներին ու պապիկներին եւ իրենք են փորձում կառավարող դառնալ, հա, ընտանիքում։ Կարևոր է, որ մենք մեր դիվանագիտությամբ եւ չկորցնենք կապը տատիկի ու պապիկի եւ երեխայի միջև եւ չկորցնենք կարեւորությունը հոր հետ հարաբերությունները, որտեղ հիմնականում մենք ենք թողնում մեր ծնողներին եւ մենք ապրում ենք հայրական կողմի ծնողների հետ, սա շատ կարեւոր է, որովհետեւ այն դեպքում, որ մենք տատիկը եւ պապիկը գրավում են նաեւ հոր տեղը, հայրը իսպար վերանում է որպես ընտանիքի անդամ իսպար վերանում։ Միայն գումար բերող մարդ դառնում։ Այո, մենք ելի նախկինից, հա, մեր մեծերից մեզ փոխանցված այդպիսի առանձնահատկություն ունենք, որ փորձում ենք մեր երազանքները ինտերպրետացիա անել, վերագրել մեր երեխաներին եւ նրանց մեջ տեսնում ենք մեր պատկերացրած հերոսներին, որոնք մենք ինքներս չենք կարողացել իրականություն դարձնել մեր կերպարում, այդ կերպարներին փորձում ենք երեխաների մեջ այո, ենթադրենք ես ուզում եմ դառնալ, ենթադրենք պարուհի, ինձ մոտ չի ստացվել, ուզում եմ երեխաս դառնա։ Սա մի գործընթաց է, Կրիստինա ջան, երբ մենք փորձում ենք անհատին խեղդել, անհատի ձևավորումը խեղդել։ Իմ 4 երեխաներից որևէ մեկը մյուսին նման չէ, բացարձակ։ Ոչ ընդունակություններով, ոչ ունակություններով, ոչ կարողություններով, ոչ իր հմտություններով եւ ոչ էլ գիտելիքների ընկալման աստիճանով։ Բայց ես այն երջանիկներից եմ, որին ծնողները առաջին 1 օրվանից ասել են. ընդունիր յուրաքանչյուրին այնպես, ինչպես ինքը կա։ Յուրաքանչյուրը ունի առանձին ընդունակություններ։ Երեխաների կարծիքը լսելը մենք հաճախ ասում ենք Վայ դու փոքր ես, դու մի խոսի, դու գործ չունես, մի խառնվի, բայց երեխաների կարծիքը լսելը այն հարցերի շուրջ, որոնք իրենց են վերաբերվում, շատ կարևոր է, որովհետև շատ հաճախ իրենք տալիս են այնպիսի պատասխաններ եւ այնպիսի լուծումներ, որոնք մենք ինքներս չենք կարող գտնել։ Պատկերացրեք, հիմա, եթե հագուստը ինձ համար հարմարավետ չի, դա ես կարող եմ ասել, թե դուք Բնականաբար ես, չէ, որովհետև ինձ հարմար չի այդ հագուստի մեջ, ես ինձ հարմար չեմ զգում։ Նույն ձևով երեխան, կարևոր խնդիր է, որ մենք երեխային ականջալուր լինենք, անկախ նրանից նա 1 տարեկան է, 3 տարեկան է, թե 16 տարեկան է։ Եվ այս հատկապես դեռահասության շրջանը, որի մասին խոսեցինք, ամենամեծ բախումները տեղի ունեն դեռահասության շրջանում, ծնողների համբերատարությունը եւ երեխային համբերատար մոտեցումը այն իրավիճակն է, երբ մենք փրկում ենք մեր իսկ երեխային, որտեղ դեռահասության շրջանը երեխային ծնողից օտարելու ամենանպաստավոր շրջանն է, երբ մենք փորձում ենք ինքնահաստատվել որպես ծնող եւ երեխան փորձում է ինքնահաստատվել որպես անհատ։ Նրանց կարծիքը, նրանց մոտեցումները շատ կարևոր իրավիճակներ են։ Գիտեք, հաճախ մենք ասում ենք ընկերներից, չգիտեմ, այս մարդը վատն է, այն մեկը լավն է, սրա հետ պետք է ընկերություն անել, նրա հետ պետք չէ։ Չէ, իսկ մենք հարցնում ենք երեխան ընդհանրապես, ինչ է ցանկանում։ Ում հետ է ինքը ցանկանում ընկերություն անել, ում միջավայրում է ցանկանում լինել։ Մենք հաճախ մեր երեխաներին ստիպում ենք, որ մեզ հետ գան մեր ընկերների շրջապատ, որովհետև մենք գնում ենք եւ չենք ուզում իրենց մենակ տանը թողնել կամ չգիտեմ, ստիպում ենք լինել այն վայրերում, որտեղ մեզ է հաճելի։ Բայց մի պահ պետք է շրջվենք, մեր հայացքը շրջենք եւ մյուս կողմից նայենք։ Արդյոք երեխան իրեն լավ է զգում, երբ ինքը սենյակի մի անկյունում առանձնանում է, որովհետև իրեն հետաքրքիր ոչ մի նյութ չկա մեր քննարկումների մեջ, որևէ մեկը չկա, որպեսզի շփվի,
Գուցե այդ իրավիճակում գուցե ինքը բակում խաղար, թռներ ծառերի վրա, գնդակ խաղար, ավելի մեծ օգուտ ստանար, քան մեզ հետ մի տեղում նստելուց։ Մի քիչ հիմա այդ հարցը հեշտ է լուծում, հեռախոսը տալիս են ձեռքը, ասում են դու հեռախոսով զբաղվի, ու հետո այդ որ ասում եք ծառերին, եթե դու տանը չես, երեխային ինչպես թողնես բակ, մենակ չես կարող թողնել բակ, դա էլ միշտ կա, որովհետև ենթադրենք ծնողներ են, որոնք չունեն օգնող ոչ մեկը, ոչ տատիկ, ոչ պապիկ, ու ստիպված ուր գնում են իրենց հետ ինձ մոտ այդ դեպքն է, որ ամենտեղ երեխաներին հետս եմ տանում, որովհետև այս պահին հարմար չի ոչ մեկի մոտ թողնելը, ու ինչ անել, մենակ տանը չես կարող թողնել, ու հետդ էլ տանում ես իրենց հետաքրքիր չի, ուղղակի ելք ես գտնում, որ ինչ որ իրենց համար հետաքրքիր բան ես հետդ վերցնում, գիրք ես վերցնում, նկարելու, ինչ որ բան ես վերցնում, այնտեղ իրենք զբաղվում են։ Իսկ գուցե մտածենք իրենց ընկերների հետ որևէ միջոցառում այդ ժամանակաշրջանում տարիքային կազմակերպել։ դեռահասների խնդիր չի։ Դեռահասների խնդիր չի, երբ որ ինքնուրույն են, բայց երբ որ երեխան դեռ այնքան ինքնուրույն չի, որ կարողանա շփվի մյուսների հետ։ Իսկ ձեզ համար այնքան ինքնուրույն չլինելու տարիքը որն է։ Ну 3-4 3-4 տարեկան երեխայի համար կարելի է կազմակերպել շատ հետաքրքիր միջավայր եւ ընկերների հետ, այսինքն այսօր մենք այնքան հնարավորություններ ունենք, Կրիստինա ջան, այդ մեր խաղասրահներում, մեր սրճարաններում, այսինքն որտեղ նույնիսկ ծնողի ներկայությունը կարևոր չի, կարելի է կազմակերպել 3-4 տարեկան երեխայի համար կարելի է գտնել միջավայր եւ վայր, որտեղ ինքը իրեն լավ կզգա։ Պարզապես մենք որպես ծնողներ չենք մտածում այդ մասին, որովհետեւ ավելի հեշտ է մեզ հետ երեխային տանել, քան թե չեմ կարծում շատ ծնողներ երազում են, որ երեխային ինչ որ միտեղ լինի, իրեն այնտեղ թողնեն ապահով ինչ որ ձեռքերում, որ իրենք հանգիստ գնան իրենց ընկերների հետ շփվեն, գործնական հարցեր լուծեն կամ ինչ որ թեկուզ խանութ, ով է ուզում երեխայի հետ գնա խանութ։ Կա նման մարդ, որ ցանկություն ունի գնա այդպիսի գնումներ անել, որ առօրյա գնումներ, ով է ուզում երեխայի հետ գնա։ Տեսեք, մեկ ուրիշ բանի մասին էստեղ խոսեմ, մենք ասում ենք, չէ, ով է ուզում գնալ խանութ, բայց մենք երեխային պետք է սովորեցնենք խանութ գնալ։ Այ 3-4 տարեկան երեխան արդեն այն տարիքում է, ում մենք պետք է սովորեցնենք ինչպես գնալ խանութ, ինչպես օգտվել խանութում, ինչպես փողոց անցնել։ Հաճախ իմ երեխաները երբ հաճախել են դպրոց, առաջին կիսամյակից հետո իրենք միայնակ տեղափոխվել են եւ երաշտական դպրոց եւ դպրոց, այսպես ինքնուրույն են տեղաշարժվել եւ միշտ ինձ դրա համար հանդիմանություն եմ ստացել նույնիսկ մեծերից, որ ես շատ վատ վերաբերմունք ունեմ իրենց, անուշադիր եմ, իրենց չեմ ուղեկցում, չեմ հետևում, բայց իրականության մեջ մինչեւ այդ տարիքին գալը ձերքից բռնած ինձ հետ տարել եմ ամենտեղ, բացատրել եմ, որ լույսի տակ պետք է անցնեն, կանաչը վառվեց պետք է անցնեն, կարմիրը պետք է սպասեն, այս ամեն բացատրելով հասել եմ նրան, որ այսօր իմ երեխան, եթե ես անցնում եմ հանկարծ առանց նկատելու կարմիրի տակով, իմ ձեռքից քաշում կանգնեցնում է եւ ասում է մի անցի, որովհետեւ կանաչ չի։ Այս բոլոր հմտությունները երեխաներին հենց այդ տարիքից պետք է մենք տանք։ Շատ հաճախ մեծեր ասում են, երեխայի ձեռքը փող չտաք, չուղարկես, կեղտոտ է, պետք չի, բայց երեխան երբ պիտի սովորի գնում կատարել։ Չէ, ուղղակի փոքր տարիքի երեխայի հետ գնալ խանութ, բոլոր ծնողներն էլ գիտեն, որ 2 րոպե հետո երեխան ասելու է հոգնեցի, պիտի կանգնես մի 10 րոպե սպասես մինչև ինքը հանգստանա, հետո շարունակես, հետո մի 3 րոպե հետո նորից են կրկնվելու, խմել եմ ուզում, ջուր եմ ուզում, զուգարան եմ ուզում, եւ այդպես մինչև հասնում ես խանութ, արդեն մոռանում ես ինչի համար ես եկել։ Կամ խանութում ուզում եմ սա, ուզում եմ նա։ Շատ կարևոր կետի բերեցիք, Կրիստինա ջան, որովհետեւ դա մի տեսարան է, որ ամեն օր գրեթե հանդիպում ենք, երբ երեխան գոռում է ամբողջ խանութով, մայրիկը սենց խառնված, չգիտի ինչ անի, կողքից հայտնվում են մի քանի մարդիկ, ովքեր դե չեք կարողանում, վայ ինչ անդաստիարակ է ձեր երեխան եւ այլն։ Չէ, հիմա շատերը չեն էլ ասում, ուղղակի նայում են։ Այո, շատ կարևոր է այս պարագայում, երբ ծնողը եթե մերժում է երեխային որևէ բան գնել, անկախ ցանկացած տիպի էմոցիայի արտահայտումից երեխայի կողմից,
պահպանել ժպիտը դեմքի եւ երեխային հանգիստ ասել. ոչ, կներես, ես այսօր այդքան գումար չունեմ։ Սա եւս մի քայլ է, Կրիստինա ջան, որ մենք մեր երեխային ոտքը մեկ քայլ առաջ ենք դնում դեպի հասարակության անդամ դառնալու, որովհետև երեխան պետք է գիտակցի եւ հասկանա, որ միշտ չէ, որ իր բոլոր ցանկությունները կատարվում են եւ կան կյանքում խոչընդոտներ, անկախ այն հանգամանքից, որ մենք ծնողներս ունենք հնարավորություն դա անելու։ Երբեմն երեխային պետք է ասել ոչ, որովհետև այդ բառը գոյություն ունի հասարակության մեջ եւ ինքը պետք է սովորի լսել, ընկալել այդ բառը եւ հասկանալ, որ հաճախ այդ բառը օգտագործվում է եւ ինքը այդ ոչը նշանակում է, որ ինքը պետք է հրաժարվի իրեն համար շատ ցանկալի որևէ բանից։ Մենք հաղորդում ունենք հոգեբան Աննա Տեր-Ղուկասյանի հետ, ինքը ասաց, եթե երեխան այդպես պահանջում է խանութում ինչ-որ մի բան, դա նշանակում է նա փորձում է ձեր սերը, այսինքն դուք իրեն սիրում եք թե չէ, եթե դուք այդ պահին իրեն պինդ գրկեք եւ ասեք, ես քեզ շատ սիրում եմ, այս պահին չունեմ հնարավորություն, մյուս անգամ գուցե եւ այլն, այսինքն ինքը ստանա այդ սերը, դա կարելի է շատ հեշտ հարթել։ Իհարկե, դա միանշանակ այդպես է, որովհետեւ ցանկացած պարագայում երեխան այդ սիրո կարիքը ունի ամեն օր, ամեն վայրկյան, օրինակ իմ բալիկները օրվա մի մաս, չնայած իրենք գիտեն, որ ես իրենց անչափ սիրում եմ, իրենք այդ սերը ստանում են, այնուամենայնիվ եթե որևէ մեկը օրվա ընթացքում որևէ մեկի մոտ գրկախառնություն մի քիչ շատ է եղել, քան մյուսների մոտ, մյուսները օրվա վերջում գալիս ասում են դու այսօր ինձ 2 անգամ քիչ ես գրկախառնվել, քան մյուսներին։ Այսինքն պետք է արտահայտել սերը։ Միանշանակ պետք է արտահայտել սերը։ Հաճախ ասում են իմ երեխային ես չեմ ասում, որ սիրում եմ, թող ուրիշները իրեն գովեն կամ, հա։ Այ այդ չգովերի բանը։ Մեր ծնողները մեզ հակառակը, երբեք չեն գովել, միայն փնովել են, միայն այսպես քննադատել են, որպեսզի մենք ավելի լավը դառնանք, բայց դա արդյոք օգնում է։ Ինչպես կարելի է երեխային չգովաբանել, երբ ինքը դրական բան է անում։ Դա ուղղակի երեխայի անձի սպանության, անհատի սպանության մասին է խոսում։ Մենք մեր ձեռքով սպանում ենք մեր երեխայի մեջ ամեն բան։ Ինչպես չգովես, ինչպես չասես, որ լավ է։ Նույնիսկ այն պարագայում, երբ ինչ որ բան պակաս է, պետք է նշել, գիտես, ապրես, այս հատվածում շատ լավ ես արել։ Այստեղ մի քիչ թերացել ես, այ ես քեզ օգնեմ, լավ ուղենք եւ հաջորդ անգամ դու կանես ավելի լավ, քան այսօր ես արել։ Սա ամենակարևոր բանն է։ Եվ գիտեք, հետաքրքիր մի բան, նորից պետք է ասեմ, այդ սիրո արտահայտման հենց հետ կապված, որ երեխաները հարցնում են, ամեն մեկը հերթով հարցնում են, մամ ինձ շատ է սիրում, չէ, մամ ինձ է սիրում շատ, թե մյուսին, ասում եմ բոլորից սիրում եմ, փոքր տղաս ասում է, մաման մեզ բոլորից սիրում է, բայց ամենաշատը պապային է սիրում, որ ինքը չլիներ, մենք որտեղից կլինեինք։ Այս գիտակցությունը քեզ բերում է նրան, որ զգում ես, որ երեխաներդ հստակ հասկանում եւ ճանաչում են ծնողների դերը իրենց կյանքում եւ իրենց հանդեպ ունեցած սերը։ Կարևոր է այս ամենի մասին խոսել։ Պետք չի ասել քո տարիքը չի, ձեզ չի վերաբերվում։ Յուրաքանչյուր տարիք ինֆորմացիայի փոխանցման իր հնարավորությունն ունի, հատկապես մեր օրերում, երբ երեխաները ամեն տեսակ ինֆորմացիա ստանում են, ամեն տեսակ ինֆորմացիա։ Մեր դերակատարումը այս գործընթացում հենց կայանում է նրանում, որ իրենց օգնենք ճիշտ եւ սխալ ինֆորմացիաների տարանջատում իրականացնել։ Այստեղ իմ մոտ հարց է ծագում ճիշտ ու սխալ։ Ախր դա էլ է հիմա փոխվել։ Մեր պատկերացրած ճիշտը արդեն դարձել է սխալ։ Ու հիմա արդեն այն, որ մենք սխալ ենք համարում, արդեն ճիշտ է դարձել։ Այս սա ինչպես կարողանանք հասկանանք, որն է ճիշտը ու սխալը։ Կրիստինա ջան, այստեղ մեծապես կարևորություն ունի, թե ինչ արժեքներ ենք մենք դառնում։ Արժեքները։ Արժե համակարգի ձևավորում։ Չգիտես ինչու այսօր ամբողջ աշխարհում ուզում են, օրինակ, շատ վատ տենդենց, որը ես եմ նկատում, ուզում են հայ տղամարդուն ներկայացնել որպես գրեհիկ, կոպիտ, իր կնոջը
անընդհատ բռնության ենթարկող, իհարկե ես հասկանում եմ, որ կան խմբեր եւ մարդիկ, ովքեր դրա համար փող են ստանում, որպեսզի ներկայացնեն նման ձևով, հա, հասարակությունը, մեր երկրի հասարակությունը, բայց իրականում մենք չունենք այդպիսի իրավիճակ, հա, որ այդ գրեգությունը կան իհարկե դեպքեր առանձին, բայց դա կա բոլոր ազգերի մեջ։ Այո, բայց մենք այսօր եթե ուշադիր լինենք քննարկումներին, մենք կզգանք, որ սա փորձում են տարածել ամեն տեսակ հայ տղամարդու կերպարի վրա, հա, օրինակ, սա ամենաակնհայտ բանն է, որ այսօր ինձ համար շատ ցավալի է, բայց արժե համակարգի ձևավորումը, ինչ արժեքների ենք, մենք ուզում ենք ունենալ անհատներ, ովքեր նյութական արժե համակարգի վրա են հիմնվում, թե անհատներ, ովքեր մարդկային հարաբերությունների վրա են հիմնվում, ամենակարևոր ռեսուրսը մարդն է այսօր եւ ամենաթանկ ռեսուրսը, եթե մենք մարդկային հարաբերություններ չենք ձևավորում եւ հիմնվում ենք միայն նյութականի վրա, ուրեմն մենք երկար կյանք չունենք, թե որպես ընտանիք, թե որպես հասարակության անդամ եւ թե որպես ազգ, այսպես ասեմ, հա, եթե մենք հորը դիտարկում ենք միայն ֆինանսը բերող, որ օրը ֆինանսական ռեսուրսները չեղան եւ հայրը չաշխատեց, մենք իրեն կգցենք փողոց։ Նույնը մայրը, նույնը նաեւ երեխան, եթե ես երեխային ունեցել եմ, որպեսզի ինքը ինձ պահի, եթե ինքը ինձ չի պահում, նշանակում է ես իրեն հետ հարաբերություն չեմ ունեմ։ Դա գուցե մենք չենք ուզում այդպես լինի, բայց ենթագիտակցորեն, երբ իմ արժեհամակարգը հիմնված է նրա վրա, որ պետք է մինչև կրթությունը ավարտելը ես ֆինանսավորեմ իմ երեխային եւ հաշվեմ, որքան եմ ֆինանսավորել, այնուհետեւ ինքը ինձ վերադարձնի դա, այս հարաբերությունների մեջ այլևս ծնող, երեխա, սեր, նման բաների մասին խոսելը ավելորդ է, որովհետև սրանք բոլորը նյութականի վրա հիմնված են։ Բայց դե ինչ որ միտեղ բոլորս էլ այնքան էգոիստ ասեմ այդ բառը, որ մենք երեխան ունենում ենք, որպիսի ծերության օրոք մեկը մի բաժակ ջուր մեզ տա։ Վերջի վերջո շատերս ոնց որ դա ենք համարում առաջին։ Այո, բայց Կրիստինա ջան, իրականում եթե դու ունես կարողություն եւ մեծ չեմ կարող ասել, որ չեն սիրում։ Եթե ծնողը, եթե մեծացրել է ջանքի այդքան ներդրում, որ մենք մեր երեխաների մեջ ենք դնում, շատ դժվար է հետո այդ ներդրումը, մեր ջանքերը, սերը եւ այլն, հետո չգնահատել ու չսիրել։ Դա մի քիչ աբսուրդ է ստացվում, էլ երեխային չսիրելը շատ հազվադեպ երևույթ է, որ ծնողը երեխային չի սիրում։ Շատ հազվադեպ է ու չգիտես, այնտեղ խորքային ուրիշ պատճառներ կան, ուրիշ խնդիրներ կան։ Որպես կանոն դա ռուսերեն բառը չեմ ուզում ասեմ, դա անվերապահ սեր է, որ մարդ ունի, ծնողի երեխայի սերն է դա։ Եվ դրանք չեն կարող հակակշռվել երբևէ ամուսնու կամ կնոջ հանդեպ սիրով, որովհետև դրանք մեծ այսինքն դրանք մեր սրտի մի անկյունում, մեր սրտի տարբեր անկյուններում, ոչ թե մի անկյունում, իրենց տեղը եւ դիրք ունեն, որոնցից մեկը մյուսով չես կարող փոխարինել, բայց այնուամենայնիվ մենք եթե մի փոքր ավելի խորանում ենք, հասկանում ենք, որ իրականության մեջ մենք մեր եսն ենք հաստատում այդ ամենով, հա, մենք այդ ամենը անում ենք, որովհետև մենք ուզում ենք լինել լավ ծնող, որովհետև մենք ուզում ենք մեր գլուխը բարձր ման հասարակության մեջ, մենք ուզում ենք, որ բոլորը նշեն, որ որքան լավ ծնող ենք մենք, որովհետև դաստիարակել ենք շատ լավ երեխաներ, հա, բայց տեսեք, օրինակ ինքս շատ դեմ եմ այդ բազմատեսակ նույնիսկ միջակ չասեմ, միջակությունից ավելի ցածր մակարդակով նկարահանված այսօրվա սերիալներին, նույնիսկ մեր տեղական միջավայրում, հա, որտեղ չգիտես ինչու կրակում են բոլորը, չգիտես ինչու մեռնում են եւ այլն այսպիսի իրավիճակներ եւ ամենա տարբեր ձևերով ներկայացվում է փողոցային կյանքը եւ այլն, ես միշտ դեմ եմ եւ այսպես շատ խստորեն փորձում եմ հետևել, որ երեխաներս չդիտեն եւ այլն, բայց մի օր բավական հետաքրքիր մոտեցում ցուցաբերեց մեր տան հայրիկը, երբ հերթական անգամ ես բարկացա երեխաների վրա, որ տանը չէ եւ իրենք դիտում էին,
Ինքը ասաց 1 րոպե, հիմա բոլորս նստում ենք այս սերիալը դիտելու։ Ուրեմն ստիպեց, որ բոլորս նստենք եւ դիտենք, ու ինքը սկսեց երեխաներին բացատրել։ Ամեն մեկին, տղաներին առանձին, աղջիկներին առանձին սկսեց վերլուծել սերիալի մեջ տեղի ունեցածը, կերպարները եւ ասեց, «Էլ որտեղ պետք է երեխաներս տեսնեն այսպիսի իրավիճակ, որովհետեւ մեր միջավայրում դա չկա, չեն տեսնում, բայց հասարակության մեջ կա»։ Ուրեմն տեսեք, այս կերպարին կարելի է նմանվել, այս կերպարին չի կարելի նմանվել, սրա մոտեցումը ինչ որ չափով ճիշտ է, մյուսինը ինչ որ չափով սխալ է, որովհետեւ դուք տեսաք ելքը ինչպիսին եղավ։ Այս մեկ օրվա վերլուծությունով ես հասկացա, որ չի կարելի երեխաներին այսպես պահել հեռու, Ընդամենը արգելել ընդամենը։ Դրանից հետո նկատում եմ, որ իրենց մոտ նման ֆիլմերի հանդեպ հետաքրքրությունը, վերաբերմունքը փոխվել է, ավելի իրենք ընտրություն են կատարում, որ ֆիլմերը դիտեն, որ ֆիլմերը չդիտեն։ Այս մեկ ժամը, որ մենք հատկացրեցինք, հատկապես հայրը հատկացրեց, պետք է անկեղծ լինեմ, ես նման տեսանկյունից երբևէ չէի դիտարկել հարցը, ինձ համար դա փակ թեմա էր, արգելք եւ վերջ։ Բայց հասկացա, որ իր մոտեցումը որպես տղամարդ եւ որպես հայր շատ ավելի ճիշտ էր, քան իմ մոտեցումը։ Ես ավելի էմոցիոնալ հողի վրա էի դիտարկում դա, իսկ ինքը շատ ավելի ռեալ եւ հստակ երեխաներին բացատրելով ավելի մեծ արդյունք ստացավ 1 ժամվա ընթացքում, քան որ ես տարիներ շարունակ փորձում եմ պայքարել դրա դեմ։ Ասեմ նաև, որ Նարինեի ամուսինը ռազմական բժիշկ է, 2 օր առաջ է վերադարձել երկարատև բացակայությունից, Փառք Աստծո կենդանի է, ամեն ինչ լավ է, ողջ է, այո, մի քիչ վիրավորումներ կան բեկորային, բայց կարևորը ողջ վերադարձել է։ Ու շատ կարևոր է այս տղամարդու դերը երեխայի դաստիարակության գործում ու հատկապես երբ որ նա այդպիսի մոտեցում է դրսևորում, ոչ թե անտեսում է, ոչ թե ասում է մաման ճիշտ է ասում, ոնց ասում է այդպես արա, այլ փորձում է ինքն էլ իր ներդրումը երեխայի զարգացման գործում ունենալ։ Նարինե ջան, այսօրվա ստեղծված իրավիճակում մենք պետք է կտրականապես փոխենք եւ կրթությունը, եւ ուսուցումը եւ այլն, բայց մենք պետք է հասկանանք դեպի ուր։ Դրա համար նախ այդ մեր ասած սխալն ու ճիշտը պիտի հասկանանք, պիտի արժեքները հասկանանք ու պետք է հասկանանք ինչպիսի երեխաները, որ մեծանան, ինչպիսի երիտասարդներ, ինչպիսի անհատներ, չասեմ այսպես ազգի եւ այլն, անհատականություն, ինչպիսի անհատականություն է մեզ պետք լինելու վաղը ապագայում, որտեղ թեման երեխաներ, ծնողներ, ապագայի, հիմա ապագայից խոսենք։ Այն ինչպիսի երեխաներ են մեզ, երիտասարդներ են պետք լինելու ապագայում ու ինչպիսի արժեքների վրա պիտի հիմնվենք, որ այդպիսի երեխաներ դաստիարակեն։ Մենք ծնողներս, ես չեմ ասում, ոչ կրթական համակարգ, ոչ մի բան, մենք ծնողներս, որպես ծնող, ինչ արժեքներին պիտի հետևենք, որպեսզի ապագայում ունենան ինչ որ հատկանիշներով օժտված երեխաներ, երիտասարդներ։ Ես միշտ ունեմ մի գիտակցում, որ մենք մեծ երջանկություն ունենք, որ ծնվել ենք որպես հայ եւ ապրում ենք հայկական միջավայրում, իհարկե գուցե չեն համաձայնվի, բայց իմ շփումները տարբեր ազգի իմ ընկերների հետ, իմ շփումները տարբեր միջավայրերում գործընկերների հետ եւ նրանց ընտանիքների հետ եւ ուսումնասիրելով մտածողությունը մարդկանց, ես հասկացել եմ, որ իսկապես մենք ունենք բացառիկ առանձնահատկություն։ Մենք հասկանում եք, Քրիստինա ջան, մենք աշխարհում առաջին քաղաքակրթությունը հիմքը դրած քաղաքակրթության ազգերից մեկն ենք հանդիսանում, եւ սա արդեն մեզ համար արժեք է, որը մենք ունենք, բայց ցավոք չենք ուզում ոչ գիտակցել, ոչ ուզում ենք հասկանալ, ոչ ուզում ենք ընդունել եւ ընկալել։ Չգիտես ինչու մենք միշտ փորձում ենք նմանվել մյուսներին, մինչդեռ ոչ թե նմանվենք մյուսներին, այլ մեր ազգային արժեքները գնահատելով, մեր ազգային առանձնահատկությունը պահպանելով, մեր ավանդույթները պահպանելով, ամենակարևորը մենք ունենք աշխարհի ամենագեղեցիկ ավանդույթները, պահպանելով լինենք համաշխարհային մարդ, որովհետև տեսեք
մեր գործընկերները Ֆրանսիայում միշտ զարմանում էին, որ իրենք հանդիսանալով մեզ Ֆրանսուազ Դոլտոյի տեսության փոխանցողը եւ իրենք լինելով արդեն բացառիկ հոգեվերլուծողներ եւ գալիս էին մեր մասնագետներին վերապատրաստելու, իրենք զարմանում էին, որ մեր հոգեբանները, որոնք նոր էին մտնում նույնիսկ հոգեվերլուծության ոլորտ, ավելի լավ վերլուծություն էին կատարում, քան հենց ֆրանսիացի հոգեվերլուծողները, որոնք տարիներ շարունակ էփվել էին այդ ամբողջ process-ում, հա։ Եվ 20 տարի անց իրենք բացահայտեցին, թե ինչն է դրա գաղտնիքը մեզ մոտ, որ առաջին բանը, որ նշեցին, դա միջսերնդային կապերն են, տատիկ, պապիկ, մայր, հայր, երեխա, որոնք մենք ունենք շատ ամուր։ Երկրորդ բանը, որ նշեցին, կրթության հանդեպ մեր վերաբերմունքը, որ մենք արժևորում ենք մեր երեխայի կրթությունը ի սկզբանե եւ յուրաքանչյուրս ընտանիքում մեր ներդրումն ենք ունենում եւ մենք իրենք նշում են, որ դուք պատրաստ եք նույնիսկ ձեր բնակարանները վաճառել, բայց ձեր երեխան պետք է նվազագույն կրթությունը ունենա եւ անպայման պետք է դպրոց սովորի եւ մեծ մասը բարձրագույն կրթության են ձգտում։ Երրորդ հարցը, որ իրենք այսօր ուզում են արդեն ներդնել իրենց հոգեվերլուծական գործընթացում, դա որ մեր երեխաները փոքր տարիքից ներգրավված են արվեստի մեջ եւ ուսումնասիրում են ոչ միայն ազգայինը, այլ նաեւ համաշխարհայինը։ Այսինքն, Կրիստինա ջան, մենք ունենք այդ ամբողջ գործընթացը պարզապես ժամանակ առ ժամանակ մոռանում ենք դրա մասին, ժամանակ առ ժամանակ անտեսում ենք դա եւ փորձում ենք լինել ժամանակակից մարդ եւ փորձում ենք այդ ժամանակակից մարդու կերպարի մեջ վերցնել այն, որ միայն ես կամ աշխարհում, իմ էգոն կա աշխարհում եւ շրջապատը չկա իմ կողքին։ Ես պետք չի որ հարևանիս ճանաչեմ, պետք չի որ իմ երեխաները տատիկ պապիկին ճանաչեն, պետք չի որ հարաբերություններ ունենան եւ գիտեք ինչ այտենց այդ հայկական ազգային ժողովրդական երաժշտությունն մի քիչ գեղոբան է, էլի պետք չի իմ երեխան դրանով զբաղվի։ Լավ, մի հատ նորից բարձաբանենք, ասեցինք ազգային արժեք։ Այդ ազգային արժեքը ո՞րն է։ Լեզու, քրիստոնեական մեր հավատք, կրոն, լեզու, կրոն եւ հարգանք մեծի նկատմամբ։ Ամենակարևորը։ Այսինքն միայն դրանով մենք կունենանք ապագայում այն երիտասարդները, որոնք պետք են մեր ազգին, որոնք ոչ, միայն դրանով ոչ, Կրիստինա ջան։ Ինչ է պետք։ Մենք պետք է մեր երեխաներին սովորեցնենք հարգել սեփականը, բայց չանտեսել մյուսներինը, որովհետև եթե մենք շատ լավ մեր լեզուն տիրապետում ենք, մենք քրիստոնյա ենք, մենք հարգում ենք մեծերին, բայց համաշխարհային հասարակության մեջ, համաշխարհային դաշտում մենք չենք դիտարկում աշխարհը ամբողջ քարտեզով, այլ դիտարկում ենք միայն Հայաստանով, մենք չենք կարող ունենալ ապագային մարդ։ Մենք պետք է հասկանանք, որ մենք ունենք հարաբերություններ։ Եվ այնպես ինչպես հարաբերություններ ձևավորում ենք մեր շենքում մեր հարևանների հետ, նույն ձևով պետք է համաշխարհային մասշտաբով հարաբերություններ ձևավորենք մեր հարևան պետությունների հետ, մեր հարևան ազգերի հետ, մեր հարևան երկրների հետ, նույնիսկ բոլոր եւ ոչ միայն հարևան։ Այս պարագայում մենք կկարողանանք ունենալ այն, ինչ անհրաժեշտ է ապագայի համար։ Եվ գիտեք, շատ հաճախ ասում ենք առաջադեմ տեխնոլոգիաներ, մոտեցումներ եւ այլն։ Այո, մենք նաեւ պիտի առաջադեմ տեխնոլոգիաներին տիրապետենք, բայց ինչպես, Կրիստինա ջան։ Եթե մենք չենք զարգացնում գիտությունը, եթե մենք ներդրում չենք կատարում գիտության մեջ, եթե մեր երեխաները չեն գիտակցում, որ իրենք պետք է լինեն հետազոտող, պրպտող եւ վերլուծող, Բայց դա մենք պիտի իրենց ասենք։ Այո, ինչպես կարող է դա իմանալ։ Այո, դա մենք պետք է չէ սովորեցնենք։ Այո, մենք պետք է սովորեցնենք։ Կրթական համակարգը պիտի դա սովորեցնի, ոչ բայց միայն կրթականը բավարար չի, ծնողը պետք է դա։ Ծնողների կողմից դա շատ կարևոր է հնարավորություն տալ երեխային տալ խնդիր երեխային եւ օգնել նրան, որ այդ խնդիրը լուծի։ Իսկ ինչպես պիտի լուծի։ Ինքը պիտի խնդիրը
ուսումնասիրի, որտեղից է առաջացել։ Ինքը պետք է այլընտրանքներ գտնի, հա, փնտրի գտնի։ Երբ գնդակը տանիքին մնացել է, ինքը պետք է փնտրի այլընտրանք։ Կարիք չկա, որ մենք բարձրանանք բերենք։ Պարզ հասարակ օրինակ, հա, Քրիստինա ջան, կարիք չկա, որ մենք բարձրանանք վերցնենք այդ գնդակը։ Մենք կարող ենք օգնել երեխային գտնել այլընտրանքներ եւ այդ այլընտրանքների միջից իր համար ամենահասանելի տարբերակը ինքը բարձրանա ծառին հետո տանիքին, ինքը աստիճան բերի բարձրանա տանիքին, թե ինքը պատոհանի ճաղավանդակ օգտագործի տանիքին, թե փայտով կամ քարով իջեցնի։ Սա արդեն այսպիսի պարզագույն խնդիրները, երբ մենք առաջադրում ենք երեխաներին, երբ մենք չենք հեշտացնում իրենց կյանքը, այլ պարզապես օգնում ենք գտնել ձևը խնդրի լուծման։ Մենք առավել մեծ օգտակարություն ենք դրսևորում, մենք ավելի շատ ենք օգնում երեխային, քան երբ իր փոխարեն անում ենք ամեն բան։ Որտեվ երբ մենք իր փոխարեն անում ենք, մենք կտրում ենք իր ձեռքերը, իր ոտքերը եւ դադարում են մտածել երեխան։ Իսկ սա ամենավատ բանն է, որ կարող ենք անել երեխայի համար։ Նորից եմ ուզում ամփոփեմ։ Այո։ Ազգային արժեքներ՝ կրոն, լեզու, հարգանք մեծի հանդեպ, որպես անհատի ձևավորում, քննադատական մտածողություն, վերլուծել համադրելու ունակություն, էլ թե այսքանը արդեն անհատականություն, որոշում, երբ դու ունես վերլուծելու եւ քննադատելու ունակություն, նշանակում է դու ունես այլընտրանքներ, որոնք վեր ես լուծում, ու նշանակում է որ դու որոշում կարող ես կայացնել։ Ինձ մի հարց է միշտ ուզում, որ ինչպես են մարդիկ դառնում դավաճան։ Տեսեք, եթե մենք ունենք ազգային արժեքներ, ու մարդիկ այդ արժեքները ոնց որ ընդունում են, ոչ մի մարդ, որը սիրում է իր հայրենիքը, չի դավաճանի այն։ Հիմա, քանի որ շատերն են ասում, սիրում ենք հայրենիքը, բայց այսօր փաստի առաջ կանգնեցինք, որ այնքան դավաճանների հայտ եկան, որ մենք էլ չենք սպասում, ինչպես կարելի է անել, որ ծնված օրվանից երեխային այնպիսի մի, չգիտեմ, մեսեջ ասեմ, ինչ ասեմ տալ, որ երբևէ որևէ մեկը դավաճան չդառնա, բայց ես այստեղ մի կարևոր փաստ եմ ուզում ասեմ, որովհետև շատ մարդիկ, ովքեր որ դավաճան են, իրենք համարում են, որ իրենք դավաճան չեն, իրենք համարում են, որ հակառակը իրենք փրկիչ են կամ չգիտեմ, այսպիսի մի բան։ Ինչպես կտալ այնպիսի մի արժեք, որ հստակ մարդը հասկանա, սա դավաճանություն է, սա ոչ, ու պետք չէ լինել դավաճան։ Այս իմ համար շատ մեծ խնդիր է, եթե կարող եք։ Շատ կարևոր միտք ասեցիք, այն ինչ ուզում էի ես ասել, իսկ արդյոք մարդը դավաճան է, որովհետև յուրաքանչյուրս մեր մտքերում ճիշտ ենք, եւ յուրաքանչյուրս գտնում ենք, որ աշխարհընկալումն այնպիսին է, ինչպիսին մենք ենք տեսնում։ Հետևաբար ես օրինակ, որպես դավաճան, եթե ես ունեմ նույնիսկ այդ ձեր նշած մտքերը, հա, որ հասարակության կողմից դիտարկվում է դավաճան, ինձ համար դա չի դիտարկվում որպես դավաճանություն։ Ինչու՞։ Որովհետև նժարի վրա ես դնում եմ արժեքներ, չգիտեմ, մարդու եւ գումարի կամ գումարի եւ իմ շահի։ Գիտեք, շատ դժվար է այս իրավիճակում դրսևորվել, Քրիստինա ջան։ Բայց մի բան կա, որ մենք պետք է հասկանանք ի սկզբանե, որ ոչ թե հասարակության միջից մենք պիտի դուրս գանք եւ մենակ մեր բարեկեցության մասին մտածենք, այսինքն մեր որոշումները ոչ թե պետք է հիմնվեն նրա վրա, որ մեր կաշին եւ մեր գլուխը փրկենք, այլ պետք է հիմնվի նրա վրա, որ մենք կարող ենք բարեկեցիկ ապրել միայն այն դեպքում, երբ հասարակության մյուս անդամները բարեկեցիկ են ապրում։ Հետևաբար այստեղ հարց է առաջանում. ինչ մենք կարող ենք անել, որ մեր ընկերը բարեկեցիկ ապրի, մեր հարևանը բարեկեցիկ ապրի, քանի որ եթե իրենք բարեկեցիկ են, ես էլ կարող եմ բարեկեցիկ ապրել, որովհետև հասարակությունը երբ առողջ է, ինքն էլ ինձ առողջ միտք է փոխանցում եւ ես առողջ եմ ապրում։ Սա շատ կարեւոր է, այսինքն սեփական շահը ստորադասել հանրային շահից
եւ ունենալ հանրային մտածողություն, Կրիստինա ջան։ Սա շատ դժվար է, շատ բարդ է, բայց հավատացեք, երբ մեր մտքում սա ձևավորում ենք եւ հասկանում ենք, որ եթե դուք ձեզ լավ եք զգում, եթե ես ձեզ աջակցում եմ եւ դուք առաջ եք շարժվում, ես էլ եմ ձեր հետևից գալիս առաջ։ Եթե ես քարկոծում եմ ձեզ, դուք իջնում եք ներքև, ես բարձրունքից շատ արագ գլորվելու եմ, որտեղ այլ ներքևում մարդ չկա, որ ինձ բռնի։ Ես գլորվելու եմ ուղղակի անդունդ։ Այսինքն որպես արժեք մենք հասարակության բարեկեցություն, այո, դավանենք, այսպես ասած։ Միանշանակ։ Այսինքն եթե իմ գործողությունները երբեք պիտի չխանգարեն իմ կողքինին առաջ շարժվել։ Բայց այդպես Միայն կարող է այն հանգամանքով հանգամանքով առաջ շարժում, այդ դեպքում ինչ։ Իսկ հակառակ դեպքում ես շատ առաջ կգնամ։ Ոնց են մտածում։ Գիտեք ինչ, այն ինչ որ հիմա է ձևավորվել, ինձ թվում է 90-ականների հետևանք էր, երբ որ ամեն մեկը մի կերպ փորձում էր իր գլուխը պահել, սովից չմահանար, մի կերպ տաքացներ ընտանիքը, մի կերպ ելք գտներ ու դա ամեն մեկը իր համար էր անում։ Բայց գիտեք, շատ մենք այդ տարիներին ունենք ձևավորված նաև ավանդույթ շատ տեղերում, Կրիստինա ջան, որ կհիշեք, հա, այդ բաները, որ սարքերը, որ տեղադրվում էին, մի ընտանիք եթե ուներ, բոլորը հավաքվում էին իր տանը, այսպիսի ավանդույթ էլ ունեինք։ Այսօր ցավոք սրտի մենք դրան այդքան շատ չենք հանդիպի, որովհետև մենք այսօրերը ցույց տվեցին ավելի կա, բայց եթե մենք տեսեք դիտարկենք, այսօր մենք բակերում, Կրիստինա, ունենք շատ հետաքրքիր իրավիճակ, մարդիկ միևնույն բակում դուր դրան ապրում են, միմյանց չեն ճանաչում։ Եթե հիշում եք այդ տարիներին եվրոպացիների այս բանի վրա միշտ զարմանում էինք, ասում էինք ինչպես կարելի է դուր դրան հարևանից չես ճանաչում, հիմա մոտենում ես հարցնում ես բակում դուր դրան հարևաններ իրար չեն ճանաչում։ Այսինքն, տեսեք, մենք արդեն անջատվել ենք միմյանցից։ Մենք արդեն չենք դիտարկում միմյանց որպես միասին դիտելու, հա, մենք ինչ ենք անում, մեր աստիճանավանդակում մաքրում ենք միայն այն հատվածը, որտեղով մենք բարձրանում իջնում ենք։ Մենք այդ ամբողջ մուտքը որպես մեր տուն փոշի բերող, աղ բերող հատված չենք դիտարկում։ Մենք արդեն առանձնացած ենք։ Իսկ սա այլևս այսպիսի իրավիճակում համամարտկային անհատ ձևավորելը շատ դժվար է։ Լավ, մենք կարող ենք անվերջ այսպես զրուցել, իհարկե շատ թեմաներ մնացին, որոնց չհասցրինք։ Ուզում եմ ամփոփեմ այսօրվա մեր զրույցը, շատ կարևոր է ծնող երեխա, հասարակության անդամ, այս կապը, այո, ու շատ կարևոր է ընտանիքի ներսում բոլոր տեսակի հարաբերությունները, մայր-հայր, հայր-երեխա, երեխա-մայր եւ երեխա-երեխա, այս բոլոր հարաբերությունները ու ամփոփելով խոսքը ձեզ եմ տալիս, ինչ եք ուզում ասել, մենք ավարտենք։ Ուզում եմ ասել, որ երբեք մի զիջեք դիրքերը որպես ծնողներ եւ կունենաք հաջողություն։ Երեխաները մշտապես պետք է գիտակցեն եւ հասկանան, որ դուք եք պատասխանատու իրենց կյանքի դրական եւ բացասական ընթացքի համար։ Եղեք առողջ, քիչ լինի, դերականը գերակշռի։ Շնորհակալություն, հիշեցնեմ դուք նայում եք Մայքիձի հարցերը մասնագետին հաղորդաշարը, մեր այսօրվա հյուրն էր Նարինե Հովսեփյանը, իսկ կհանդիպենք մյուս հաղորդաշարին, շատ շնորհակալություն, ստեսություն, շնորհակալ բոլորին։